Նախ ես կարճ ուզում եմ անդրադառնալ առաջին հանրապետությանը, ով որ չգիտի պատմությունը, նամանավանդ դուք էլ այն շերտին եք պատկանում, որ պատմաբան եք, լավ էլ գիտեք։ Առաջին հանրապետություն ստեղծել են դաշնակցական հայրերը, որոնք որ նվիրումի, անձնական նվիրումի շնորհիվ եւ գիտեք Ղարաքիլիսայի, Բաշ-Ապարանի, Սարդարապատի հերոսամարտերը, այդ հերոսամարտերից հետո ստեղծել են առաջին հանրապետությունը, որը հարյուրամյակներ մենք չենք ունեցել։ Պետականություն չենք ունեցել եւ տենց արհամարական վերաբերվել առաջին հանրապետությանը, դուք եթե առաջին հանրապետությունը չլիներ, այդտեղ նստած կլինեիք։ Եվ կարևոր է, որ մենք արժևորենք այն հաղթանակները, որ ունեցել ենք, որ դրա շնորհիվ է երկրորդ եւ երրորդ հանրապետությունները եղել։ Ես դրա մասին կարող եմ երկար խոսել, բայց քանի որ մի քանի հարց ունեմ եւ ժամանակի մեջ տեղավորվելու խնդիր ունեմ, հարցս հետեւյալն է։